մի բան չեք կարող նորմալանեք։ Ո՞նց ծեցելեն։ Ձեզ չասեցի Վարդանիկը չի մանա։ Ձմեր պապիկին էլ առևանգելեն։ Գլուխներդ աշխատացնում եք։ Գործը կարող եք անեք, ապրեք։ Գնացին։ Երեխաներ, ես տեսանյութ ունեմ, որտեղ երևում է Ձմեր պապին, առևանգողներն ու նրանց մեքենան։ Գնացին Ձմեր պապիկի փրկելու։ Գնացին։ Գտնված հեքիաթ, դիտեք դեկտեմբերի 31-ին երկրի եթերում։